Ուրեմն լսեք, դուք դաշնակներին եք ցավացնում։ Այն կուսակցությունը, որ դաշնակները որպես իշխանություն երբեք չեն փայլել, բայց դաշնակցական կուսակցությունը որպես վրիժարու կազմակերպություն աշխարհում լավագույններից է։ Աշխարհում եթե վրիժարու կազմակերպությունների լավագույնների միացած բան ստեղծես, դաշնակները մեջը կմտնեն։ Դուք ցավացնում եք դաշնակներին, ձեր հույսը ի՞նչն է։ Դաշնակների ձեռից երի թուրքերը չեն պրծել։ Դուք պետք է պրծնեք արա։ Հասկանում եք, դաշնակները հաշալը չեն անում, չեն նստացնում, գործից չեն հանում, դաշնակները օրը ցերեկով գնդակահարում են։ Հասկանում եք, ոդնել գլխի վերեն են տնում։ Ու դուք այդ ուսակցանը, դուք այդ տղեկին բռնում եք հազարոկով, հարձակվում եք վրեն, բայց չեք մտածում ձեր վերջը, դուք դաշնակների ձեռից կպրծնեք, չեք մտածում, հեսա դաշնակցական ուսակցանը փակելու են։ Մոտ ժամանակներ կտենա կփագեն դաշնակներին Ալիևի պահանջով։ Բայց դուք դաշնակներին կարաք ստեղ փագեք, բայց 10 միլիոն հայությունը, որ աշխարհը կա, դուք դաշնակների տեղերն էլ չգիտեք սկի։ Մեկ էլ հոպ մի տեղից մի պայթուն կլսի Ալիևը, այդ էլ դաշնակներն են։ Հասկացա՞, ու դուք այդ կուսակցությունը ցավացնում, ձեր հույսով ով է ձեզ պաշտպանելու, Նիկոլը։ Նիկոլ, նա ձեզ տերելնելու։ Նիկոլը, որ տերելն էր, այն իր համար ճափափագած 5000 երեխեքին տեր կլներ, որ տարավ կոտորեց, ինչ հատ է բանակը ոչնչացնի։ Նիկոլը ձեզ տերելնի արա, մեկը նու Նիկոլին տերելնի, դաշնակների ձեռից Ալիևը չի պրծնի, Ալիևը չի պրծնի, Ալիևը կարող է եգաստի իշխան, ես ստեղ սա իշխանությունը վերցնի իրա ձեռը, պետությունը մեր կործանի, բայց չի պրծնի, այ Ալիևն էր, ոչ որ երի թուրքերը չպրծան դաշնակների ձեռից, դեց էլ Ալիևը չի պրծնի։ Դուք հայ ելնելով հանդես, դաշնակների նկատմամբ ո՞նց եք վերաբերվում։ Նորից եմ ասում, Լուսնե ջան, ես դաշնակներին շատ-շատ եմ հարգում, միշտ եմ ասել, ես գիտեմ, շատ եմ քննադատել շատ տեղերում, որպես իշխանություն հիմա էլ եմ ասում, դաշնակներին օրինակ իշխանություն պիտի չտաս, որպեսզի իրանք մնան դաշնակ տեսակով, բայց դաշնակների պարտավոր ես հարգես, դու չես կարա չհարգես, որտեղ դաշնակները մեր վրիժարու կուսակցությունը, վրիժարու կուսակցությունն են արա, դու ոչ կարաս չհարգես դաշնակներին, եթե հայես Սողոմոն Թելերյանին ոչ կարաս չհարգես, Նեմեսիսը ոչ կարաս չհարգես, 10 միլիոն փյուրքը, որ հայ ա մնացել, դա դաշնակներն են, մեկ էլ եկեղեցին մեր չէ։